մակրոպրոցեսները շարունակենք, փորձենք օգտագործել ֆազաներ կատեգորիան։ Ֆազաները ընդհանրապես ժամանակային ֆակտոր է, այսինքն եթե մի պրոցես է գնում, եթե մենք պայմանական անուն դնենք, համարենք ֆազաներ, իրեն ֆիզիկայից է եկել, նա ժամանակային ֆակտոր է իր մեջ աշխատացնում։ Մակրոպրոցեսը արդեն մենք սահմանել ենք եւ նախորդ դասերին կամ նախորդ հետևող վերնագրերից գիտենք ինչ է հենց ներկայացնում, սակայն ես փորձեմ եւս մի անգամ հիշեցնել որտեղ են գտնվում մակրոպրոցեսի ինչ համարժեքի կամ ինչ արժեքների համակարգում է եւ շարունակենք այսօրվա կամ այս դասի ֆազաներ բաժինը։ Տեսեք, մենք ծրագրային փաթեթ ենք ստեղծում, համարենք ծրագրային փաթեթ։ Մեր նպատակը դա է, մենք ծրագրային փաթեթ ստեղծող ենք եւ այստեղ մտածում ենք, որ եթե խնդիրը բավարար բարդ է, ուրեմն բավարար բարդ խնդրի դեպքում մենք օբյեկտ կողմնորոշված ծրագրավորում պետք է իրականացնենք, որի կոնցեպտուալ մոտեցումը դա AD-ն է եւ DP-ն։ Այսինքն ծրագրային կոնցեպցիայի մեջ անալիզ դիզայն եւ դիզայն պատերներ։ Այսպիսի մի հատ համակարգ ենք ընտրել, ծրագրային այսպիսի փաթեթ ենք ստեղծում եւ հիշենք, որ ծրագրային փաթեթ ստեղծելու համար բավարար բարդը երբեք չմոռանալ, եթե դա բավարար բարդ չի, ապա OOP տեխնոլոգիայի կիրառություն իմաստազրկվում է եւ դրա կոնցեպցիաները մենք արդեն ուղղորդված բերում ենք առարկայի հիմքից սկսած AD-ով, տեսեք ինչն է մուտքը մեր, ինչ ենք ստանում, խնդիրն այստեղ, եթե սենց վերցնենք, խնդիր, այսինքն, եթե մենք խնդիր չունենք, մենք չենք զբաղվում այդպիսի փաթեթի ստեղծումով։ Եվ ելքը ինչ կլինի մեզ համար, ելքը մենք փորձենք մի այլ գույնով, ելքը կլինի հետևյալը, որ մենք կարող ենք ուրեմն ստանալ արդյունք, որը մենք AOP տեսակետից համարել ենք ինչ մտքեր կան այստեղ, ուղեկցել, այսինքն եթե ծրագրային փաթեթ ենք մենք ստանում, անպայման արդյունքը պետք է հետևյալ չափորոշիչներն ունի, մենք կարողանանք ադապտացիա անել իրեն, մենք ադապտացիոն տեխնոլոգիաներ, այսինքն իրանք եթե կարողանանք ուղեկցել, հետաքրքիր է, որպեսզի մենք կարողանանք ուղեկցենք, ապա OOP DP-ով պետք է աշխատենք, այս դիզայն պատերների մասին է խոսքը գնում, այսինքն եթե ծրագիրը դիզայն պատերներով է ստեղծված, ապա նրան հետագայում ուղղելը, հետագայում վերանայելը, հետագայում լավացնելը, հենց դա էլ կոչվենք ադապտացիա, որը upgrade-ներով կարող ենք նաև ցուցադրել, այդպիսի աշխատանքա գնում, այսինքն մենք պետք է կարողանանք հետագայում վերափոխենք մեր ծրագիրը։ Եթե այսպիսի տեխնոլոգիայով ենք մենք հետևում մեր ծրագրային փաթեթին, այս ծրագրային փաթեթին եթե այսպիսի տեխնոլոգիայով ենք մենք հետևում, ապա մենք կատարում ենք մեր կոնցեպտուալ մոտեցումների լիարժեք փոխհատուցումը։ Ինչն է նաև հետաքրքիր, որ եթե ես շատ եմ ցանկանում կեքսև գույնով ցուցադրեմ, ինչպիսի գործողություն կա, ահա մենք ունենք այսպիսի գործողություն, հետադարձ կապի տեխնոլոգիան ենք աշխատացնում, կիբեռնետիկական տերմինա, գումարած, որ այս հետադարձ կապը մեզ մատուցվում է, կամ մենք մատուցում ենք, կամ նրա չափանիշները, կամ նրա մասին մենք աբստրակցիա ենք արել ինտերացիա բառով, ինտերացիա մոտեցման միջոցով, այսպիսի մի հատ մենք խնդրի մեջ ենք գտնվում։ Հիմա մեր պրոցեսը կամ նախագծման փաթեթը համարենք պրոցես, համարենք արտադրանքի ստեղծման պրոցես, այսինքն այս փաթեթը մի հատ մի ինչ որ համակարգ է, որը իրենց ներկայացնում է պրոցես, չի սահմանում է գնում մեր առարկայում, այսինքն արտադրանքի ստեղծման պրոցես, արտադրանք ենք մենք ստեղծում։ Եվ այս պրոցեսում պայմանավորվեցինք, որ ինքը երկու
էտապից է կազմված, նախորդ դասերին ենք ասել, որ կոչվում է մակրո եւ միկրո։ Սի մոտեցում ենք ցուցադրել, որ մեր process-ը կտարանջատենք այդպիսի երկու մասի։ Մակրո process-ը տեսնենք իրենից ինչ է ներկայացնում, հիշենք մի հատ մեր առարկայի հետ կապված, որտեղ ենք եղել, ահա մակրո process-ը մենք համարեցինք դա, ուրեմն իրենից ներկայացնում է մի համակարգ, որի բլոկ սխեման եւ իր ընդգրկումը կամ իր հատկությունները նշված են որպես էտապներ նախորդ դասին, այն նախորդ վերնագիրը էտապներն է ցույց տալիս։ Մեր մակրոպրոցեսը ինչ տեղ է գրավում մեր համակարգում, այսինքն մակրոպրոցեսը մենք նայում ենք, որ իրենց ներկայացնում է, եթե բլոկներով մենք իրեն ներկայացնենք, ապա 1, 2, 3, 4, 5-ը ինչ որ մասերից կարող ենք համարել։ Այսպիսով մի ամբողջ մեծ process-ի մասա կազմում մակրոպրոցեսը, որի ավելի հետաքրքիր կամ ավելի մասնատված մասակազմում մեր առարկան։ Տեսեք, մենք դեռ կտեսնենք այդ միկրոպրոցեսոր կոչեցյալը, որը որ մենք արդեն սահմանելու ենք կամ սահմանել ենք, անալիզ դիզայն առարկան մեր մակրոպրոցեսի, այսինքն մենք արտադրանք ենք ծրագրային ստեղծում, չափորոշիչները կա նախորդ դասերում, մոտեցումները կա, կոնցեպցիաները կա, անալիզ դիզայնը տեսեք գրավում է ինչ-որ մի մասնակի կամ մի հատուկ տեղ։ Եվ նախորդ դասին փոքր կրկնությունով կարող եմ տանել, որ նախորդ դասին մենք տեսանք կամ հասկացանք, որ մեզ մոտ սկսած requirement-ից, ասինքն խնդրի դրվածքից, հետո գալիս անալիզ դիզայնը, հետո ծրագրավորումը, հետո թեստավորումը, եւ իրան իրականացնելը եւ հետադարձ կապացույց տված սլակը։ Նաեւ մեզ հետ աշխատում են այս երեքը, որոնք ուղեկցող համակարգեր են, ասենք ինչ համակարգիչ եք ընտրում, ինչ տեխնիկական միջոցներ եք ընտրում եւ այլն։ Այս 5-ակը, որը ես ներկայացնում եմ հիմա, մեր նախորդ կամ սահմանման մեջ է մտնում, այսինքն նախորդ դասն է։ Այսօրվա դասը ուրեմն շարունակենք մեկ մակրոպրոցես գիտակցությունը։ Հետաքրքիր է, մակրոպրոցեսը էտապները պարունակության տեսակետից, այսինքն ինչ է պարունակում, ինչ մասերից է, այս 5-ակը մենք նախորդ դասին որոշել ենք, որ կամ ներկայացրել ենք, իրանից ինչա ներկայացնում։ Շատ լավ, այս 5-ակը ուժի մեջ է, որպես այդպիսի աշխատանք, հիմա տեսնենք ֆազաների անցից ինչ են ներկայացնում։ Տեսեք, ես մի անգամից գծագրին անցնեմ, ավելի բարձր մակարդակ կա կամ ավելի abstraction բարձրացնող, abstraction-ի սահմանում եղել է, մի հատ էլ կսահմանենք ժամանակի մեջ եւ անընդհատ կսահմանենք, որ չմոռանանք իրեն, մակրոպրոցեսի ժամանակային տեսակետից ֆազաները, այսինքն նրա մոտեցումներից մեկը, որը համարենք ժամանակային մոտեցում։ Ինչպես ասենք, եթե կոսմոլոգիայից նայենք արևից, ցիրկաթինից եւ գալակտիկաները խմբավորումներ են գալիս կլաստերների, մենք մի հատ տեսնենք այս գծագրում ինչ է նշվում այստեղ։ Նշում ենք հետեւյալը։ Մեր մակրոպրոցեսը, որը որ ահա այս մասն է, որոնք կրկնվում են անընդհատ, բացա ինչ տեսակետից ենք նայում կամ մենք հենց հիմա ինչ ժամանակային ֆազայի մեջ են գտնվում։ Ահա նույն process-ը կլինի ժամանակային ֆազա, ենթադրենք inception, կարող լինել elaboration, construction, transition, անգլերեն տերմիններն են պահել, որտեղ իսկապես նրա թարգմանությունը շեղում է տանում, փոքր շեղումների է գալիս, կորեկցիա է անում, բառակազմական կորեկցիաներ։ Ուրեմն ստացվում է, որ մեզ մոտ մեր այս մակրոպրոցեսը, որը չմոռանանք, մեզ մոտ այսա միկրոպրոցեսը եւ մեր առարկան է հենց, այսա մեր առարկան է։ Մեր առարկան object-oriented design pattern առարկան, այ մասնատված այս փոքր հատվածում է, որը կարող է կիրառվել շատ անգամ։ Օրինակ, այս նույն process-ը կարա լինի inception-ում, ենթադրենք,
կարող են ելնել ասենք elaboration եւ այլն։ Այս մոտեցումները ժամանակային ֆազա, այսինքն ինչն է հատկանիշ համարվում այդտեղ։ Բարձրության աշճանը բավարար բարձր է, հեշտ չի ընկալել առավել եւս ներկայացնել, բայց մենք կատեգորիալ մոտեցում ենք ցույց տալիս։ Մենք ուզում ենք մեր առարկան դարձնենք առարկա, այսինքն մենք ուզում ենք օբյեկտ կողմնորոշվածությունը հասկանանք ինչ չափորոշիչներով է հանդես գալիս եւ նա մասնակի մասերը կամ էլեմենտները class object հարաբերություններով արդեն անցել ենք, նույնիսկ դասակարգել ենք, իդենտիֆիկացրել ենք եւ հիմա ամբողջ process-ն ենք մասնատում, փորձենք տեսնենք մենք որտեղ ենք գտնվում կամ ինչպես պետք է կարողանալ ընդհանուր գեոմասայով նայել, այսպես եղանակի տեսությունը, եթե դուք տիեզերքից չնայեք, ոչի բան չեք հասկանա։ Այ նույնը այստեղ տիեզերքի, այսինքն բարձրից նայել, ավելի ընդհանուր չափորոշիչներով։ Շատ լավ։ Ուրեմն մեզ մոտ բանի սպասում է հենց այս մակրոպրոցեսները կարող են նույնպես կրկնվել եւ միանշանակ մենք իտերացիայի կարիք ենք տեսնում, եթե ժամանակային հարաբերությունը։ Եկեք տեսնենք այս ֆազան իրանցից ինչ են ներկայացնում։ Պարզը նախագիծը անընդհատ պետք է կատարել, լավացնել, որ էտապում ենք եւ այդ էտապում ինչ ժամանակային ենթադրաբար ֆազաների մեջ են գտնում։ Այդպիսի անուն է տրված, գուցե վերսիասաբուչի գրքից, ֆապ չի արված, սահմանումը ուղղակի չենք շեղվի, նայենք տեսնենք ինչ էտապներից է ինքը կազմված։ Ուրեմն inception, պայմանական միավոր է անգլերեն, ինչ է նշանակում։ Այսինքն մենք ֆազաների մեջ կարող է ունենանք մի ֆազա, որ լրիվ նոր ենք սկսել։ Կարող ենք ունենալ ֆազա ժամանակային, որը արդեն transition-ի մեջ է գտնվում։ Եվ այլն, այս չորսյակը ես հիմա կասեմ, եւ սա ավելի բարձր կարգի абստրակցիա կանգնած։ Абստրակցիա բառը եւս շատ անգամ ասել ենք, հեշտ չի ընկալվում, абստրակցիա կանգնած եւ այս բարձր կարգի абստրակցիայի մասնակի մասը հենց մեր առարկան, այսինքն առարկայի ուսումնասիրությունը ասում է, թե դու որտեղ ես գրավում, ինչ տեղում ես գտնվում։ Մենք գտնվում ենք արտադրանքի, ծրագրային փաթեթ արտադրանքի, ուրեմն մասում, եւ այդ արտադրանքի ժամանակ ինչ ենք ստանում, ինչ ենք տալիս, ներքին ինչ կառույց ունենք եւ ինչ սկզբունքներ ենք դնում, որպեսզի բավարար բարդ խնդիրը լուծենք։ Նորից եմ ասում, open դա գործիք է, որ բավարար բարդ խնդիր է լուծում։ Եթե շատ բարդ է բրոնյա շարժման ժամանակ չի կարող մոդել լուծել, եթե շատ պարզ է, իմաստ չունի լուծել։ Ահա բավարար բարդ խնդիրների համար նոր ուղղություն է դա ծրագրավորման մեջ եւ առավել եւս կարևոր բան ասեմ, մենք ծրագրավորման OOP մեթոդոլոգիան իր անալիզ դիզայն ֆիլոսոֆիայով, կառույցով ցանկանում ենք օգտակար լինել շրջակա առարկաներին, շրջակա վարվեցողության, ասենք արտադրանքներին կամ նմանատիպ ուղղությունների։ Սկիզբ, ձգտում ենք սկիզբը հասկանալ ինչ է։ Այդ սկզբի ժամանակ ինչ ալնում, մեծ ձգտումներ են լինում։ Խնդրեմ, միանգամից առաջանում է, ուրեմն այս этаպում մենք էներգիան որտեղ ենք ծախսում։ Ուրեմն մեր ամբողջ պրոյեկտը, որ ասենք հերվից նայենք, նայում ենք ժամանակային տեսակ, այս նույն բանն ենք անելու։ Էլի մակրոպրոցեսը կգնա, էլի կգնա այնտեղ արխիտեկտուրնի խնդիրներ եւ այլն, տեստավորում հնարավոր է ամեն ինչ։ Բայց ինքը ուշադրությունը որ ասպեկտին է վերաբերվում։ Ուրեմն կոնցեպցիաներ է կատարվում եւ հետաքրքիր ժամկետներ է տրվում։ Այսինքն դուք կարող եք ձեր պրոյեկտը, եթե սկզբում է նախորդ գուշակել, որ դուք սկսում եք ենթադրեք մի որոշ ժամանակ հետո ենթադրենք պետք է վերջացնել, այսինքն փորձել իրեն թողարկել եւ ժամկետները թողարկման, այսինքն սկսում է նաեւ այս կատեգորիաները դեր խաղալ։ Ինչևից է, ցանկացած բան ունի սկիզբ, ինչ ունի սկիզբ ունի նաեւ վերջ, այդպեսի հասկացված կա, ամեն դեպքում մենք այդպեսի մոտեցում ենք տալիս, որը որ մեր առարկան ժամանակային ֆազային տեսակետից հնարավոր է այս մոտեցումը որտեղ է գտնվում։ Երկրորդը, եթե սկիզբը կա, սկսում ենք ճարտարագիտություն անել, այսինքն մշակում կոչվում, եթե թարգմանում ենք elaboration, բայց երևի այստեղ ընդգծված բառերից մեկը, որը որ մենք շատ հետաքրքիր ձևով ընդգծել ենք, նույնիսկ այսպես կարելի է ընդգծել, ճարտարագիտությունը։ Ճարտարագիտությունը շատ абստրակցիա է, абստրակտ այն առումով, որ ինքը մի հատ մեծ գիտություն է կամ մեծ մոտեցում է,
տեխնիկականից մինչև այլ տեխնիկականից մինչև ծրագրային, եթե ասենք մեր IT բնագավառը նայենք։ Նախագծողները ուրեմն մշակում են արդեն ցույց են տալիս ինչպիսի մշակման աշխատանք ա գնում եւ ճարտարագիտությունը, որը մենք եւս մի անգամ կփորձենք իրեն սահմանել կամ տեսնել ինքը ինչպես ինչա ներկայացնում ՕՕՊ տեսակետից, կգա ժամանակ երևի կասենք, ճարտարագիտությունը ուրեմն կենտրոնանում ենք, այսպես ասած, կոնստրուկցիոն հնարքների կամ իր մոտեցումների մեջ եւ չմոռանանք, որ մենք այստեղ իտերացիաների սկզբունքով ենք աշխատում։ Ինչ է ստացվում, որ մենք արդեն փորձում ենք արխիտեկտուրա բառը ոնց որ ավելի լավ է լսվում, որտեղ կա, ասենք, համակարգչային ճարտարագիտություն, նույնիսկ առարկա կա, նույնիսկ ամբիոններ են լինում, այդ ճարտարագիտությունը մի ամբողջ մեխանիզմ է, որը արդեն ոչ թե սկիզբն է, այլ սկսում է գործունեություն։ Պարզը ինքը տալիս է նաև դեպի հետագա աշխատանքների համար իր ելքային հնարավորությունները։ Ցանկալի է եւ այդպիսի բան նշվում է ՕՕՊ դիզայնում, որ ցանկալի է, որ նա էվոլյուցիոն լինի, այսինքն մի անգամից դուք չեք կարող ստանալ պահանջված բոլոր ֆունկցիաները կատարող խնդրի լուծման հնարավոր ենթադրենք ճարտարագիտական մոտեցումը, ճարտարագիտական կառույցը, լինի մոդել, լինի բլոկներ, լինի մոդուլներ, շարունակենք։ Ճարտարագիտությունը նախնական մշակումն է, կոնստրուկտավորումը, անուններ են սրանք, ակադեմիական մոտեցում է, չարժի շատ խճճվել իր մեջ, կոնստրուկտավորումը ինչ է բերում, փորձենք այս բաժնում հասկանալ մեր նշված էլեմենտներից ինչն է հանդես գալի, անալիզ, անցել ենք, էլեմենտների իդենտիֆիկացիա, խոսացել ենք, կատարվում է ուրեմն ինչ է կապ, հետազոտությունից դեպի արտադրանք կապն է, այսինքն, եթե ես ճարտարագիտությունը որոշել եմ, եկեք սենց երացական դեռ նայենք, ապա կոնստրուկտավորումը նա ավելի իրական, ռեալացվող, այսինքն իրականացվող էտապ է համարվում, այսինքն ժամանակի տեսակետից դուք որտեղ եք գտնվում, նախնական էտապ, ճարտարագիտական էտապ, արդեն հասել եք այն հասունության, որ այնպիսի կոնկրետ բաներ կասեք, օրինակ ասենք իդենտիֆիկացիաներ կարող եք ունենալ, որը դասակարգման ժամանակ ենք անցել, արդեն եթե դրան եք հասել, ուրեմն մենք կարող ենք այդպիսի մոտեցում ցույց տալ, որ մենք ժամանակային այս հատվածում ենք գտնվում։ Պարզ է, որ եւս մի անգամ չմոռանանք կանանչով նշել, բազում իտերացիաներ, իտերացիա բառը, եկեք ես իրան մի քիչ ավելի քիչ բանով դնեմ, շատ խորը գնում։ Իտերացիա ձևով ինքը կաշխատի, մի վայրկյան, տեսնենք, բազում իտերացիա, սա չմոռանանք, որ մեզ համար քալորներից էլ որ ընտրենք, բազում իտերացիա, լավ չստացվեց, ոչինչ, ընդգծեցի չեղավ։ Ուրեմն իտերացիա պրոցեսը եւ մեր գծագրում եւս մի անգամ ցուցադրեմ, տեսեք, այս մասը, այս իտերացիա իմ նշված համակարգը, այս իտերացիա համակարգը, բանից պարզվում է անվերջ մեծ կուղեկցի։ Իտերացիան կիբեռնետիկական տերմին է, իտերացիան սխալների ուղում է, իտերացիան հետադարձ կապ է, իտերացիան լավացնելու անընդհատ ձև է, եւ այսօրադրությամբ աշխարհում գրաված նեյրոնային ցանցերը, որոնք կարելի է սաշիպկի, այսինքն սխալների ուղման ձևով են հետադարձ կապով իրենց ընդհանրեն կասկադները կամ մակարդակները ուղում, էլի իտերացիայի շնորհիվ, այսինքն իտերացիան շատ բարեկամական ընկեր ունի, եթե plate programming-ը, այսինքն սովորական ծրագրավորման ալգորիթմ եք տեսնում, ցիկլը արդեն իտերացիայի հիմք, իտերացիայի նմանություն է, այսինքն մենք նույնիսկ ալգորիթմական տեսակետից իր հետ մենք աշխատում ենք։ Եվ վերջին этаպում տեսնենք իրենց ինչա ներկայացնում, transition, անցում, այսինքն մենք ինչ этаպում ենք գտնվում։ Տեսեք, հարցը շատ բարդ է դրված։
Մենք նախագծում ենք եւ կողքից մեկը նայում է, ասում ես մարդիկ նույն բանն են անում։ Բայց գեոպոլիտիկ, գեոմատերիա, գեոմոտեցում, այսինքն այս մարդիկ անում են, բայց ժամանակային տեսակետից ինչ ֆազայի մեջ են գտնվում։ Ահա պայմանավորվենք, որ առարկան այդպես ներկայացնում է 4 մոտեցումները, սրանք ցույց է տալիս ֆազաներ, այսինքն տվյալ ֆազայում ես էլի պրոյեկտ եմ անում, տվյալ ֆազայում էլի պրոյեկտ եմ անում, այսինքն մենք անընդհատ ֆազան ենք դնում, որտեղ այդ ֆազայի լինելիությունը ժամանակային չափորոշիչներ է փոխում, որտեղ շատ կենտրոնացնեն էներգիան։ Ասենք ճարտարագիտական, կոնստրուկցիոն, մտքային, մոտեցումային, մոդելային, կարևոր չի։ Ուրեմն սա արդեն անցում բառն է, արդեն իրական կիրառություն, այսինքն մոդելը, բոլոր մոդելները վերջին հաշվով։ Մենք փորձում ենք այս ժամանակային համակարգում տեսնել, որքան ստացվում է, հեշտ չի։ Եթե մի դժվարություն կա, իրեն կարող եք ուղղակի համարել ակադեմիական, բայց մեր առարկան պետք է ունենա մոտեցումներ, մոդելներ, կատեգորիաներ։ Առարկան չի կարող չամփոփվի, որտեղ ինքը ամփոփում արտադրություն։ Արտադրություն ամփոփելու համար կամ արտադրություն ստեղծելու համար մենք արդեն պետք է հարևան հնարավորությունների հետ գտնվենք կապվածության մեջ, բացատրական կապվածություն, անցում իրական կիրառություն, այդտեղ սա ավելի հետաքրքիր է, օրինակ բետա տարբերակ, գույնս այդպես շատ մուգ եկավ, բետա տարբերակ, ոնց որ ամենալավ ամեն դեպքում դեղինն է, որքան ես ցանկացա լավ լինի, չի ստացվում, ահա, բետա տարբերակ, բալարներից վերցնենք, այս արդեն ինձ հասկանալի է, դեղինը լավն է, շատ լավ, բետա տարբերակ օրինակ նույնպես տեխնոլոգիա է, որ ես արդեն կատարում եմ transition, այսինքն անցում եմ կատարում մի բաղավարից մյուսը, վերջնական արտադրանքին է մոտենում, այսինքն վերջնական արտադրանքին մոտենալ կոեֆիցիենտը գործակիցը, այս չափորոշիչում է ինքը համարվում կամ այս չափորոշիչությունը տեղավորում, պարզա, ուրեմն մեզ մոտ սխալների հայտնաբերումը, որը որ կոռեկցիա աշիպքի ընդհանրապես ընդունված է կիբեռնետիկայում, եւ պետք է կարողանալ այդ սխալների ուղղման տեսակետից նայել այդ փուլը։ Պարզ է այս մասում կան շատ հասարակ մի հատ մոտեցում, որը որ հիմա համջնջենք, համ ներկայացնենք, մի վարքա, ահա։ Մոտեցում կա, որի անունը եկեք դնենք դոկումենտացիա, այսինքն ծրագիր ինչպես աշխատում ուղեկցող տվյալներ են գալ, նույն ծրագրային տեսակետից սա մեզ հասկանալի է։ Մոդել ներկայացվեց այստեղ, որը որ եւս մի անգամ հիշացնեմ, որ մեզ մոտ ուրեմն առարկան այսա է, առարկան այսա է, առարկան այսա է, ինքը ու միկրոպրոցես կանվանենք հետագայում, ինքը գտնում է ավելի բարձր պրոցեսի մեջ, որը կոչվում է մակրոպրոցես, նախագծման մակրոպրոցես։ Օրինակ ծրագրավորողները շատ կենտրոնանում են այս մասում, այստեղ կոչվում է, ասենք, implementation, ասենք իրականացում։ Բայց մենք չպետք է մոռանանք, որ մենք մեծ համակարգի մաս ենք կազմում։ Եթե մենք մեծ համակարգի մաս կազմելու տեխնոլոգիան անտեսենք, մենք սակավ հեշտություններ չենք ունենա, այսինքն հեշտությունները կդժվարանան։ Երկու անգամ բացասեցի։ Ստացվում է, որ մոտավորապես այս մակրոպրոցեսն է, այսա միկրոպրոցեսն է, ուրիշ գույնով ցուցադրենք, եւ բանից պարզում է ավելի վերև կանգնած է, կատեգորիալ տեսակետից է կանգնած, սա բան չի, այսպես ասած, իրարխիկ համակարգ չի, ինչ որտեղ կլաստեր չի, որ սա նրան է ենթարկում, սա նրան, այստեղ ենթարկվածություն չի, բայց կա, որ մենք այդպիսի էտապներում ենք գտնվում, ամեն էտապում մի քիչ առաջ նշեցի, մեզ մոտ անալիզ դիզայնի պրոցեսը շարունակ կա, որի մի մասն է կազմում կոնկրետ արդեն այն զբաղվածությունը, որը մենք էլեմենտների ձևով տվել ենք։ Ել եմ ասում, եթե ծրագրավորման մեջ չլիներ այսպիսի տերմին, ինչ որը կոչվում է OOP, Object Oriented Programming, որի ֆիլոսոֆիան անալիզ դիզայնում է ընդգծվում, կամ այդպես ենք մենք անվանում, ապա այս ամբողջ մոտեցումները կիմաստազրկվեն։
Շատ լավ։ Շարունակենք։ Այսքանը մոտարապես ներկայացնելուց հետո ներկայացնումը ակադեմիական է շատ ավելի, շատ մեծ փորձ ունեցողների համար արդեն հասկանալի, շատ մեծ դժվարություններ ունեցողների համար հասկանալի, առավել եւս առարկայի այս մասը միայն եւ միայն օգտակար է եւ շատ պարտադիր է, երբ որ դուք նախագծման ղեկավար եք։ Այսինքն ղեկավարական կազմի տեսակետից նայվող ընդհանրապես առարկան այդ ձևի է, առավել եւս առարկային մասը, որ մենք համարեցինք product ստեղծելու process, որը երկու մասի ենք բաժանել եւ գծագրորեն ես ներկայացնում եմ իրենց տեղը ժամանակակից կամ վերջին ներկայացվող օբյեկտ կողմնորոշված անալիզ դիզայն առարկայի տեսանկյունից